Մեր Տիրոջ անունով ողջունում ենք յուրաքանչյուրիդ եւ բոլորիդ։ Եվ Աստծո փառք ենք տալիս, որ դարձյալ առիթ ունենք այս կերպով հավաքվել իր խոսքի ներքո, իր ներկայության մեջ եւ մեր պաշտամունքը, գովաբանությունը, փառաբանությունը Աստծո բարձրացնել, նաեւ մտիկ տալ իր խոսքին եւ իր խոսքից ճշմարտություններ քաղելով մեր հոգեվոր կյանքի համար սնունդ ստանալ։ Ոստի հրավիրում եմ յուրաքանչյուրդ, որ դուք էլ ձեր աստվածաշնչներդ առնել եւ ինձ հետ բանալ Մատթեոս ավետարանի 16-րդ գլխին, Մատթեոս ավետարանի 16-րդ գլխին, պիտի կարդամ 13-րդ համարից սկսյալ մինչև 20-րդ համարը։ Ահա այսպես են կարդում Տիրոջ պատվական խոսքը։ Եվ Հիսուսը դուրս գնաց Փիլիպիա Կեսարիայի կողմերը եւ իր աշակերտներին հարցնում էր եւ ասում. Մարդիկ ինձ համար ով են ասում, որ Մարտի որդին լինի։ Նրանք էլ ասեցին, ոմանք թե Հովանես Մկրտիչն է, իսկ մյուսները Եղիան, ուրիշներն էլ Երեմիան, կամ մարգարեների մեկը։ Նրանց ասեց. Իսկ դուք ով եք ասում ինձ համար թե լինեմ։ Սիմոն Պետրոսը պատասխան տվավ եւ ասեց. Դու ես Քրիստոսը, կենթանի Աստծո որդին։ Եվ Հիսուսը պատասխան տվավ եւ ասեց նրան. Երանի քեզ, Սիմոն, Հովնանի որդի, որովհետեւ մարմինը եւ արյունը չհայտնեց քեզ, բայց իմ հայրը, որ երկնքումն է։ Ես էլ ասում եմ քեզ, որ դու ես Պետրոս, եւ այդ վեմի վրա կշինեմ իմ եկեղեցին, եւ դժոխքի դռները չեն հաղթել նրան։ Եվ ես կտամ քեզ երկնքի արքայության բանալիները, եւ այն որ կապես երկրի վրա, կապված կլինի երկնքումը, եւ այն որ երկրի վրա արձակես, արձակված կլինի երկնքումը։ Այն ժամանակ իր աշակերտներին պատվիրեց, որ ոչ ոքի չասեն թե նա է Քրիստոսը։ Աղոթենք։ Փառք ենք տալիս քեզ մեր Տերը, մեր Աստվածը, շնորհակալ ենք ով Տեր, քո տված բոլոր բարիքներիդ համար, կյանքի համար, խոսքի համար, նամանավանդ քո ներկայությանդ համար, քո ճշմարտությանդ համար, քո մեր մեջ Սուրբ Հոգվույթ ներբնակության համար, Տեր Հիսուս, քեզ համար, քեզ փառք, գովություն եւ երկրպագություն ենք մատուցում քո անձիդ ով լինելուդ համար։ Դու ես Քրիստոսը, կենթանի Աստծո որդին, մեր ազատարարը, մեր Մեսիան, մեր փրկարարը, օծյալը, որը ուղարկվել ես աշխարհ մեր նման մեղավորների համար, որ մեզ համար քո կյանքը տաս, մեր փոխարեն ուղարար ապրես, եւ մենք քեզ հավատալով կյանք ունենանք եւ հավիտենական երջանկության մեջ Աստծո մոտ ապրենք։ Տեր իմ Աստված, հիմա այս խոսքդ օրհնես մեզ համար բանաս խոսքի ցալքերը, որպեսզի այնտեղ հրաշքներ տեսնենք, քո ձեռքը տեսնենք, քո ով լինելը տեսնենք, քո անձիդ իրականությունը տեսնենք եւ այդ տեսնելով հավատանք եւ հավատալով կյանք ստանանք։ Նաեւ ով Տեր օգնիր մեզ հավատացողներիս, որ մենք տեսնենք թե դու իրապես ով ես եւ քեզ պաշտենք քո ով լինելուդ համար եւ քո գործերիդ համար։ Փառքը, պատիվը, զորությունը հիմա եւ հավիտյան միմիայն քեզ է վայելում։ Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, երրակ ու մի Աստված։ Ամեն։ Սիրելիներ, այսօր պիտի խոսենք գերակույն դավանանքի մասին։ Դպրոցական տարեվերջին աշակերտները ընդհանրապես իրենց վերջին քննություններն են անցկացնում ու այդ քննությունների արդյունքը նրանց ամբողջ տարվա սովորած գիտելիքների ըմբռնումը եւ հասկացողությունն է ցուցաբերում։ Տեր Հիսուսի աշակերտներն էլ նրա հետ ման գալով, նրանից Աստծո թագավորության մասին ճշմարտություններ լսելով եւ նրա կատարած հրաշքներին եւ գերմարտկային նշաններին եւ արարքներին ականատես լինելով, Հիսուսից շատ բան էին սովորել ու շատ բան էին տեսել։ Իսկ հիմա ահա հասել էր այն պահը, երբ աշակերտները իրենց քննությունը պիտի հանձնեին։ Այս բաժնում Տիրոջ ուղղած նրանց
քննությունն ենք տեսնում։ Եվ այսօր հենված կարդացված բնական համարներին մեր ուշադրությունը պիտի գրավի այդ քննությունը։ Այս քննության կենտրոնական նպատակը ստուգել էր, թե արդյոք աշակերտները ինչ էին սովորել։ Արդյոք Հիսուսի մասին ինչ էին յուրացրել։ Թե Հիսուս իրապես ով էր, եւ թե նրա ով լինելու հասկացողությունը ինչպիսի ազդեցություն պիտի ունենար նրանց ու ընդհանրապես մարդկանց կյանքի վրա։ Այս հարցումներին պատասխանելու համար եւ այս համարների մեջ պահված հոգեվոր դասերը բացահայտելու նպատակով այս բաժինը կարելի է բաժանել հետեւյալ 3 ստորաբաժանմունքներով։ Առաջին կետում տեսնենք Տիրոջ ուղղած հարցումները եւ աշակերտների տված պատասխանները։ Երկրորդ կետում այդ պատասխանների ակին եւ աղբյուրին պիտի անդրադառնանք, իսկ երրորդ կետում պիտի անդրադառնանք Տիրոջ տված խոստումին եւ առաքելությանը։ Բայց որպես նախապան կարդում ենք, թե Տերը իր աշակերտների հետ Փիլիպիա Կեսարիայի կողմերը գնաց։ Պիտի հարցնեք Փիլիպիա Կեսարիան ուր է։ Եվ լավ է որ իմանանք թե ուր է, որովհետև դրա գիտելիքը կարևոր է հասկանալու այս բաժինը։ Փիլիպիա Կեսարիան Հրեաստանի հյուսիս-արևելյան գտնվող սահմանում գտնվող մի քաղաք էր, որը Հերմոն սարի ստորոտալանջի վրա էր շինված։ Այս քաղաքը հին Փանայես կոչված քաղաքն էր, որը կառուցվել էր հեթանոս հունական Փան կրքի անունով։ Իսկ դարեր հետո Հիսուսի օրերում Հրեաստանը հռոմեական կայսրության տակ գտնվելով Հռոմի Օգոստինոս կայսրը այդ բոլոր տարածքները մեծն Հերովդեսին էր հանձնել, ով այն քաղաքում ի պատիվ Օգոստինոս կայսրին մի հսկա մարմարաշեն կռատուն էր կառուցել եւ այդ քաղաքը կայսրի անունով էր անվանել։ Դրա համար կոչվում էր Կեսարիա, Սիսարիա, կամ կայսրի քաղաք։ Իսկ Հերովդեսն մեծից հետո իր տղան Փիլիպոս չորրորդապետը իր հորից այն տարածքները եւ այդ տարածքի վրա տիրապետությունը ժառանգելով այդ քաղաքը ավելի ընդարձակեց ու մեծացրեց եւ այդ քաղաքը կոչեց թե կայսրի անունով եւ թե նաեւ ավելացրեց իր անունը Փիլիպիա։ Դրա համար էլ այդ քաղաքը կոչվում էր Փիլիպիա Կեսարիա։ Այս քաղաքը Հրեաստանի ու հեթանոս շրջապատող երկրների եւ սահմանի մեջ գտնվող մի քաղաք էր։ Իր դրացի հեթանոսներից խստիվ ազդեցություն կրած քաղաք էր։ Այս քաղաքում հին հունական չաստված եւ կուրկ Փանի մեհյանը կար եւ դրա կողքին նաեւ կառուցված էր սուրիական չաստծո եւ կրքի Բաղի մեհյանը։ Այնպես որ կարելի ասել թե Հրեաստանի Փիլիպիա Կեսարիայի քաղաքը այն օրերում մի խառնակրոն, խառնահավատ տեղ էր։ Ամեն մարդ իր հավատամքն ուներ։ Ամեն մարդ հավատում ու պաշտում էր ում որ ուզում էին, ինչպես որ իրենք էին հասկանում, որ կրքիր ու չաստծուն, որ իրենք էին նախընտրում։ Եվ ահա Տերը իր աշակերտներին մի այսպիսի տեղ առաջնորդեց եւ այնտեղ տարավ եւ այսպիսի մի շրջապատում գտնվելով նրանց տալիս է իրենց ամենակարևոր քննությունը։ Ոստի առաջին կետում Տիրոջ հարցրած հարցումներին եւ դրանց տրված պատասխաններին նայենք։ 13-րդ համարից սկսյալ կարդում ենք եւ Հիսուս դուրս գնաց Փիլիպիա Կեսարիայի կողմերը եւ իր աշակերտներին հարցնում էր եւ ասում. Մարդիկ, այսինքն ժողովուրդները, ինձ համար ով են ասում, որ
Մարտի որդին լինի։ Տերը ինքն իրեն Մարտի որդի է անվանում։ Այս հարցումը լսելիս նրա հրյա աշակերտները իրենց առօրյայի մեջ սրանից նրանից լսած ժողովրդական զանազան կարծիքներին հենված պատասխանում են, ասում են, ոմանք ասում են, թե Հովհաննես Մկրտիչն ես, իսկ կան մյուսներ, որ ասում են Եղիան ես, ուրիշներ էլ կան, որ կարծում են համոզված են, որ դու Երեմիան ես կամ մարգարեներից մի ուրիշ մեկը։ Պետք է ասել, թե Տեր Հիսուս իր անձը ներկայացնելու համար ամենաշատ նրա գործածած տիտղոսը Մարտի որդի տիտղոսն է։ Մարտի որդի տիտղոսը միմիայն Տեր Հիսուսի մարդկային բնության չի ակնարկում, այլ դրանից շատ ավելի իմաստալի եւ շատ ավելի խոր եւ շատ ավելի նշանակալի տիտղոս է։ Մարտի որդի տիտղոսը հիմնված է Դանիել մարգարեության 7-րդ գլխում գտնվող Մեսիայի նկարագրության վրա, որը Աստծո որդի Հիսուսին ներկայացնում է որպես Աստծուց կարգված թագավորը, Աստծո օծյալը, Աստծուց առաքելված աշխարհ եկող Աստված որդին։ Հրյաները Մարտի որդի տիտղոսը լսելով անմիջապես իրենց իմացած, սովորած, կարդացած եւ սպասած Մեսիա ազատարարին էին մտաբերում եւ Մեսիային Մարտի որդի տիտղոսով էին ճանաչում։ Ուրեմն Մարտի որդի հրյաների համար եւ մեզ համար նաեւ նշանակում է այն խոստացյալ Մեսիան, ով պիտի գար եւ որին Աստված պիտի ուղարկեր որպես ազատարարը։ Դրա համար էլ նոր կտակարանի մեջ Հիսուսի համար Մարտի որդի տիտղոսը 80-ից ավելի անգամներ գործածված տիտղոս է։ Ուրեմն այս ճշմարտությունը իմանալով Տերը իր հրյա աշակերտներին իր ինքնության մասին հարցաքննելով նախ հարց է տալիս, թե մարդիկ, այսինքն հանրությունը, հրյաները, Աստծո ընտրյալ ժողովուրդը, որոնց հետ դուք ամեն օր շփման մեջ եք, իմ մասին, իմ ինքնության մասին ինչ կարծիք ունեն, թե ես ով եմ։ Այս ժողովրդի աչքին, ում Աստված խոստացել էր ուղարկել իր ազատարարը, իր օծյալը, իր Մեսիան, ով է Մարտի որդին, ով է Հիսուս։ Տեր Հիսուս ինքը ժողովրդի կարծիքից լավատեղյակ էր։ Սակայն նա ուզում էր, որ իր աշակերտները այս հարցման պատասխանի մասին լուրջ, ուղիղ, խոր եւ ճշգրիտ կերպով մտածեին, որովհետեւ այս հարցումի պատասխանը, թե Հիսուս ով է, կյանքի ու մահվան, այն էլ հավիտենական կյանքի ու հավիտենական մահվան լրջություն ունեցող հարցում ու պատասխան է։ Այս հարցման սխալ պատասխանով մի քանի կետ չի, որ կկորցնես, կամ այդպես չի, որ ոսկի շքանշանի փոխարեն արծաթյա շքանշանը կստանաս։ Ոչ, երբեք։ Այս հարցման սխալ պատասխանը մարդուս Աստծո արտար եւ սուրբ զայրույթին եւ մեղքի պատիժ մահվան եւ անվերջանալի ու ահավոր դժոխային դատաստանի մատնող սխալմունք է։ Եվ դրա համար Տերն ուզում էր, որ իր աշակերտները եւ նրանց նման նաեւ մենք այս հարցումին, թե ով է Հիսուս, ուղիղ եւ կատարելապես ճշգրիտ կերպով պատասխանենք։ Եվ պատասխանելուց ավելին կարևոր այն, որ մենք այդ ուղիղ պատասխանի համեմատ ապրենք եւ այդ ուղիղ պատասխանի եւ դրանով եղած երանության որպես արդյունք հավիտենական երջանկությունը վայելենք։ Աշակերտներն էլ ժողովրդի զանազան կարծիքները լսելով Հիսուսին պատասխանեցին ասելով, թե ոմանք ասում են, թե դու Հովհաննես Մկրտիչն ես,
Նրանք ուզում էին ասել, որ այս խմբակը այն համոզման էին, թե սա Հովանես Մկրտիչն է, ում Հերովդեսը գլխատեց, բայց հիմա վերակենդանացել է, մեռելներից հարություն է առել, որը եկել եւ ապագային եկող Մեսիայի փրկության ավետիսի քարոզչության գործն է շարունակում։ Հերովդեսի պես այս խումբ մարդիկ էլ Հիսուսի հրաշագործությունները տեսնելով անդրադառնում էին, որ այս Հիսուսը մի յուրահատուկ անձնավորություն էր եւ մի արտասովոր կրոնական առաջնորդ էր, որովհետև չէին կարողանում նրա կատարած նշաններն ու հրաշքները ուրանալ, ոչ էլ կարողանում էին դրանց մարդկային բացատրություններով բացատրել։ Ուրեմն նրանք կարծում էին, թե սա հրաշքով վերակենդանացած Հովանես Մկրտիչն է եւ ըստ այնմ Մեսիայի նախավկան է, ճանապարհ բացողն է։ Նաև աշակերտներն ասեցին, թե կան ուրիշներ, ովքեր համոզված են, թե դու Եղիա մարգարեն ես։ Իսկ ինչու Եղիա մարգարեն։ Որովհետև Եղիան հրյաների համար հին կտակարանում ամենագերագույն մարգարեն է համարվում։ Եվ նաև հին կտակարանի վերջին գրքի, այսինքն Մաղաքիա մարգարեության վերջին գլխի եւ այդ վերջի գլխի վերջի համարի մեջ, հին կտակարանի վերջին համարի մեջ Աստծո խոսքը Եղիայի մասին է խոսում։ Մաղաքիա 4:5-ի մեջ մարգարեն Աստծո բերանից մարգարեություն է անում եւ նրա ձայնով խոսում եւ այսպես է ասում. Ահա ես կուղարկեմ ձեզ համար Եղիա մարգարեն, Տիրոջ մեծ եւ ահեղ օրը գալուց առաջ, եւ նա պիտի դարձնի հայրերի սիրտը դեպի իրենց որդիքը եւ որդկանց սիրտը դեպի իրենց հայրերը, որ միգուցե ես կամ եւ երկիրը անեծքով զարկեմ։ Այս համարից հետո հրյաները Աստվածանից 430 տարիներ չլսեցին, լռելյան դարեր եղան։ Այս 430 տարվա մեջ այս համարից հետո Աստված իր ժողովրդին չխոսեց։ Մինչև որ հին ուխտի ամենավերջին մարգարեն, այսինքն Հովանես Մկրտիչը հայտնվեց եւ Աստծո թագավորության մասին եւ Հիսուսի անձով հայտնված Մեսիայի մասին սկսեց քարոզել, ավետել եւ նրա համար ճանապարհ պատրաստել։ Իսկ թեպետ Մաղաքիայի վերջին այս համարը պատկերազարդ լեզվով Եղիա անունն է գործածում, սակայն դա պատկերաբանաբար եւ իմաստաբանապես Հիսուսին է նշում, Հիսուսին է վերագրում եւ Հիսուսի աշխարհ գալու մասին է խոսում, ոչ թե Եղիայի վերահայտնության մասին։ Սակայն հրյաները այդ համարը տառացի են մեկնաբանում եւ մինչեւ օրս սպասում են, որ Աստված այն մեծ եւ ահեղ դատաստանի օրը չեկած նախ Եղիային պիտի ուղարկի եւ դրա պատճառով էլ բոլոր հրյաներ, որոնք զատիկ են տոնում, ամեն տարի իրենց զատկված տոնակատարության ընթրիքի սեղանին նստած մի ավելորդ դատարկ աթոռ են դնում, որ եթե պատահի, որ Եղիան հանկարծ գա եւ իրենց տանը զատկի սեղանին նստի, նա նստելիք տեղ ունենա ու եկող Մեսիայի համար նրանց վկայի։ Այդ են հավատում։ Աշակերտները նաև ավելացրեցին, թե կան ուրիշ մի խմբակ, ովքեր ասում են, թե Հիսուսը Երեմիա մարգարեն էր կամ մարգարեներից մի ուրիշ մեկը։ Երեմիայի համար էլ հրյաները շատ մեծ հարգանք են տալիս։ Երեմիան նրանց համար ամենապատվավոր մարգարեներից մեկն է, որի համար նրանց ավանդությունը ասում է, թե Մեսիայի գալուց առաջ դարձյալ Երեմիան պիտի հայտնվի։ Եվ նա տապանակը, խորանը, տաճարը պիտի վերականգնեցնի, ոսկյա սուրը պիտի առնի եւ հրեից հերոս
Հուդա Մակաբեցու ձեռքը պիտի տա եւ հրյա ժողովրդին հեթանոսական տիրապետություններից պիտի ազատի եւ այդպիսով Հիսուսի կամ Մեսիայի ավելի ճիշտը Մեսիայի Աստծո թագավորությունը երկրի վրա պիտի հաստատի։ Եւ այս բոլոր մարդիկ Հիսուսի մասին այսպես զանազան տարբեր ավանդական ժողովրդային երբեմն էլ հեքիաթային մտածումներ, մտորումներ, կարծիքներ եւ համոզումներ ունեին, թե ով է Հիսուս։ Լիներ դա որպես Հովանես Մկրտիչ, կամ Եղիա, կամ Երեմիա, կամ ուրիշ մարգարեի մի վերահայտնություն։ Այդ բոլոր համոզումներն էլ կարճ եւ խոտոր էին, որովհետեւ Հիսուսին ոչ թե որպես Մեսիա, այլ նրան պարզապես որպես Մեսիայի նախավկա էին համարում, ոչ թե ինքը հենց Մեսիան։ Այս ժողովուրդը թեպետ Հիսուսի կատարած հրաշքները չէին մերժում։ Նրա մարդասիրական, բարոյական ուսուցմունքներին եւ վարդապետությանը չէին հակառակում։ Սակայն նրանք Հիսուսին որպես Աստծո կողմից օծյալ, փրկիչ, ազատարար, խոստացյալ Մեսիան չէին ընդունում։ Հիսուսի ժամանակից մինչև հիմա այս օրերս կացությունը մնում է նույնը եւ անփոփոխ։ Այսօր էլ մարդիկ եւ ժողովրդի մեծամասնությունը նրանց մեջ նաեւ ցավոք սրտի ներառյալ քրիստոնյա կոչված ազգերի ջախջախիչ մեծամասնությունը թեպետ շատ բարձր գնահատանքներով են խոսում պատմական Հիսուսի մասին, սակայն նրան որպես Աստծո որդի չեն ընդունում։ Պիղատոսը նույնիսկ Հիսուսի մասին ասեց, թե ես սրա մեջ հանցանք չեմ գտնում։ Ստրաուս անունով հայտնի գերմանացի տրամաբանը Հիսուսի մասին ասել է, թե նա կրոնի գերագույն տիպարն է։ Ֆրանսիացի անաստված Ռեյնանը Հիսուսի մասին ասել է, թե նա մարդկանց որդիների մեջ գերագույնն է։ Ու սրանց կողքին այսօրվա մեր արտի մշակույթը Հիսուսին superstar մակդիրն է տալիս։ Superstar։ Բայց այս բոլոր տիտղոսները, գնահատանքները, նկարագրությունները չափազանց անուղիղ, կարճ եւ խոտոր են։ Եվ չեն պատասխանում, թե ով են մարդիկ ասում, թե ես կամ մարդի որդին լինի հարցմանը։ Այս մարդիկ լինեն դրանք անցյալի ժամանակից ի վեր եղողներ կամ թե արտի ժամանակահատվածում ապրողներ, այս հարցումի ճշտգրիտ եւ կատարյալ պատասխանը չեն տալիս։ Եվ հենց այդ պատճառով էլ Հիսուսի ով լինելը նրանց կյանքի եւ հավիտենականության վրա որևէ դրական ազդեցություն չունի, ընդհակառակը իրականության մեջ նրանց հավիտենական դատապարտության է ենթարկում։ Այս օրերիս էլ մարդիկ Հիսուսի մասին լավ գաղափարներ ունեն, սակայն նրանց լավ գաղափարները ճշտգրիտ, ուղիղ, բավարար եւ կատարյալ ու ազդեցիկ չեն։ Մարդիկ Հիսուսին նայում են որպես մի բարի, բարոյասեր, մարդասեր անհատ, կամ նրան համարում են որպես աշխարհի աչկառու եւ ամենամեծ կրոնների մեկի առաջնորդը։ Ոմանք Հիսուսին նայում են որպես իրենց կյանքի դժվարություններից եւ իրենց առօրյայի նեղություններից ազատող մի հրաշագործ։ Ուրիշներ Հիսուսին նայում են որպես մարդկության համար տիպար մարդու օրինակ։ Եվ շատեր էլ Հիսուսին նայում են որպես բարոյախոսության, բարեգործության եւ բարոյագիտության քարոզիչ, ուսուցիչ ու վարդապետ։ Հիսուսի մասին այս ածականներն ու նկարագրությունները թեպետ ուղիղ են, որովհետև նա իրապես հրաշագործ էր, իրապես բարեգործ է, իրապես բարոյական, ուղղարար եւ բարոյագիտության ամենալավ վարդապետն ու ուսուցիչն էր։ Բայց սրանք ու այսպիսի նկարագրությունները Հիսուսի ով լինելու հարցման ճշտգրիտ, լրիվ, կատարյալ ու մարդկային կյանքի վրա ազդեցիկ պատասխանը չեն տալիս։ Ժողովրդի կարճ ու խոտոր պատասխանները լսելուց հետո
Տերը այս անգամ իր քննության երկրորդ հարցումը աշակերտներին ուղղեց եւ նրանց ուղղակի կերպով հարց տվավ, թե իսկ դուք ով եք ասում ինձ համար թե լինեմ։ Հիսուսի աշակերտները ժողովրդի պատասխաններն իմանում էին։ Գիտեին, որ նրանց պատասխանները ապազդու եւ անբավարար էին, բայց հիմա իրենք հենց իրենց անձովը այս նույն հարցմանը ենթարկվեցին։ Եվ հիմա իրենք պիտի պատասխանեն իրենց համար։ Ըստ սովորականին Հիսուսի հարցումը լսելուց անմիջապես հետո Սիմոն Պետրոսը որպես նրանց խոսնակը առաջ անցավ եւ Տիրոջ պատասխանեց ու ասեց. Դու ես Քրիստոսը, կենտանի Աստծո որդին։ Կարճ, կտրուկ ու կարևոր դավանանք էր, որ Սիմոն Պետրոսը հանկարծ իր բերանը բանալով խոսեց ու այս մի նախադասությունով բոլոր քննությունը ամենաբարձր թվանշանով հաջողեց։ Պետրոսը Հիսուսին Քրիստոս կոչեց։ Քրիստոս հունարեն բառը նշանակում է օծյալ, տիտրոս է։ Քրիստոսի եբրայեցերեն թարգմանությունը մեսայա բառն է, որը նշանակում է խոստացված, առաքելված, օծված, հատուկ նպատակի համար ուղարկված։ Ինչպես քիչ առաջ նշեցի, հրեաները մինչև այսօր դեռ սպասում են, որ իրենց ազատարար Մեսիան մի օր պիտի վերադառնա ու նրանց իրենց բոլոր նեղություններից պիտի ազատի ու իրենց համար որպես Աստծո ժողովուրդ Աստծո թագավորությունը պիտի հիմնի եւ նրանց վրա հավիտյան պիտի թագավորի։ Հրեաներ այս ակնկալությունը իր ֆիզիկական եւ նյութական երկրավոր աշխարհական իմաստով են ըմբռնում եւ հավատում։ Եվ այդպես էլ մինչև օրս Տեր Հիսուսին որպես իրենց խոստացված Մեսիան մերժում են, որովհետև նրանք իրենց հավատացածի համաձայն իրենց ակնկալած Մեսիային են սպասում։ Բայց Սիմոն Պետրոսը եւ մյուս աշակերտները թեպետ հրեաներ էին, սակայն նրա տված վկայությունից ու հայտարարված դավանությունից հստակ է, որ թե Սիմոն Պետրոսը եւ թե մյուս աշակերտները Հիսուսին որպես հենց այն նույն խոստացված Մեսիան կամ Քրիստոսն էին ընդունում եւ հավատում։ Աստվածաբաններ Պետրոսի տված այս կարճ կտրուկ վկայությունը որպես գերագույն դավանանք են անվանակոչում, որովհետև սրանից ավելի մեծ դավանանք եւ սրանից ավելի մեծ վկայություն չկա, թե Հիսուսը Քրիստոսն է ու նա է կենտանի Աստծո որդին։ Երբ Հիսուս առաջին անգամ Պետրոսի եղբայր Անդրեասին կանչեց, որ հետևեր նրան, Հովաննում 1:41-ի մեջ կարդում ենք, թե Անդրեասը իր եղբայր Սիմոն Պետրոսի մոտ գնաց եւ նրան պատմեց Հիսուսի մասին ու ասեց, թե մենք Մեսիան կամ Քրիստոսին գտել ենք։ Նմանապես Հովաննում 1:49-ի մեջ, երբ Տերը Նաթանայելին նրա կոչի մասին հիշեցրեց, Նաթանայելը իր Հիսուսից ստացած կոչը հիշելով, դարձավ Հիսուսին եւ այսպես դավանեց ու ասեց. Ռաբբի, այսինքն վարդապետ, դու Աստծո որդին ես, դու ես Իսրայելի թագավորը։ Թեպետ աշակերտներն էլ իրենց կարգին հաճախ մարդկային տկարությունների, կասկածանքների, տատամսանքների եւ թերահավատությունների մեջ եղան, սակայն հիմա ժամանակը հասել էր, որ նրանք Հիսուսի անձի մասին իմացած իրենց աստվածաբանությունը ստուգեին ու իրենք Հիսուսի տված հարցին իրենց սեփական պատասխանը տային, թե դուք ով եք ասում, թե ես լինեմ։ Պահը եկել է նաև իմ ու քո համար։ Մենք էլ պիտի մեր սեփական պատասխանը տանք, թե ինձ համար ես ինչ եմ հասկանում, թե Հիսուս ով է։ Այդ պահին էր, որ Աստծո հոգին
Պետրոսի մեջ ճշմարտությունը կնքած, նրա բերնի մեջ այն գերագույն դավանանքի բառերն ու խոսքերը տվավ, եւ Սիմոն Պետրոսը առանց մի վարքյան վարանելու Հիսուսին ասեց. «Դու ես Քրիստոսը, կենտանի Աստծո որդին»։ Նա Հիսուսին Քրիստոս անվանելով, նրան որպես Աստծուց օծված, առաքելված, խոստացյալ ազատարար ու փրկիչը դավանեց։ Աստվածաշունչը մեզ սովորեցնում է Հիսուսի 3 պաշտոնների մասին, թե ինչպես Հիսուսը մեր մարգարեն է, մեր քահանայապետն է եւ մեր թագավորն է։ Նա այս 3 պաշտոնները միաժամանակ է կատարում, որով նա խոսում է Աստծո կողմից ու Աստծո զորությամբ իր խոսքն է վավերացնում։ Սա մարգարեի գործ է։ Ապա որպես քահանայապետ Աստվածաշունչը սովորեցնում է, թե Հիսուսը մեզ համար շարունակաբար Աստծո առաջին բարեխոսում է, ու սա քահանայապետի պաշտոն է կատարում հավիտենապես։ Ու որպես թագավոր Հիսուսը մեռելներից հարություն առնելով երկինք է համբարձվել եւ այնտեղ Հայր Աստծո գահի նստելու համար թագադրվել, այն գահին քահանիստ է եղել ու այժմ նա թագավորում է ամեն բաների վրա, նամանավանդ իր մով փրկյալներիս հոգու եւ կյանքի վրա։ Հիսուսի անձը, նրա ով լինելը, նրա Քրիստոս լինելը մեզ համար, փրկյալներիս համար չափազանց էական եւ կենտրոնական ճշմարտություն է։ Պատճառը այն է, որ Հիսուսի Մեսիա լինելն է, որ նրան աշխարհ ուղարկել է տալիս։ Հիսուսի օծյալ եւ խոստացյալ լինելն է, որ նրան 33 տարիներ կատարյալ, ճշմարիտ, լրիվ, անմեղ մարդկային ուղարար կյանք ապրել տվավ։ Հիսուսի Քրիստոս լինելն է, որ նրան խաչի վրա իր ուղարար կյանքը վասն Աստծո ընտրյալների փրկության համար զոհել է տալիս։ Հիսուսի Քրիստոս լինելն է, որ Աստված նրան մեռելներին դրանով հարություն տվավ եւ նրան իր աջ կողմը նստեցրեց, որպեսզի նա հավիտյան բոլոր բաների վրա, նամանավանդ մեր սրտերի եւ մեր կյանքերի վրա թագավորի։ Եթե Հիսուս Քրիստոսը կամ խոստացյալը կամ Աստծուց ուղարկվածը կամ Մեսիան չլիներ, եթե նա ազատարարը չլիներ, նրա կյանքն ու զոհը իմաստ չէր ունենալ մեզ համար։ Մեր կյանքի համար ազդեցիկ չէր դառնալ։ Եթե նա Քրիստոսը կամ Մեսիան չլիներ, նա անցյալի հավիտենականությունից աշխարհի մեղքը վերցնող Աստծո մորթված կառնուկը չէր կարող լիներ։ Ու հետևաբար, եթե Հիսուսը Քրիստոս չլիներ, մենք, որ մեր քավության համար, մեր արդարացման համար, մեր Աստծուն որդեգրության համար ու Հիսուսով նրա առաջին ուղարար կանգնելու համար Հիսուսին ենք վստահել, տակավին մեր մեղքերի մեջ մեռած լինելով հավիտենական կորստյան դատապարտյալները մնացած պիտի լինեինք։ Ուրեմն, սիրելի հավատացյալներ, մենք Հիսուսին պաշտում, երկրպագում, սիրում, մեծարում, գովում, փառաբանում ենք ոչ թե միայն նրա կատարած գործի համար, այլ նախ այդ բոլորը անում ենք նրա ով լինելու համար, նրա Քրիստոս լինելու համար ու ապա նրա Քրիստոս լինելու հիման վրա նրա ապրած ուղարար կյանքի եւ զոհած փոխանորդական մահվան համար։ Շատեր Հիսուսին միայն նրա կատարած գործի համար են սիրում ու պաշտում։ Դա պատմության երկրորդ կեսն է, սակայն պատմության ու բուն խնդրի առաջին կեսը այն է, որ մենք Հիսուսին սիրում ու պաշտում ենք նախ իր ով լինելու համար, իր Քրիստոս լինելու համար եւ այդ հիման վրա նաեւ իր կատարած գործի համար։ Պետրոսը Հիսուսին Քրիստոս դավանելով նաև դավանեց, թե նա կենտանի Աստծո որդին է։ Որդի նշանակում է էությամբ նույնը, որովհետև որդին իր էությունը սեռում է հորից եւ իր էությամբ, այսինքն իր եղելությամբ, իր հոր հետ նույն էությունից է։
Աստվածային երամիասնության մասին Աստվածաշունչը սովորեցնում է, թե կենթանի Աստվածը մեկ էություն եւ 3 անձնավորություններ են՝ Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին։ Այս անձնավորությունները 3 հստակ անձեր են, իրարուց տարբեր են, յուրահատուկ անձեր են, սակայն նրանք նույն եւ մեկ աստվածային էություն են, բոլորը լրիվ կատարյալ աստվածային ստորոգելիներ ունեն։ Նրանք 3-ն էլ իրարու հետ միշտ համերաշխ են, միշտ ներդաշնակ են, միշտ իրարու հետ միաբան են, միշտ իրարու հետ հավիտենական կատարյալ սիրո մեջ են եւ բոլոր իրենց արարքները երամիասնական են։ Պետրոսը տավանում է, թե Հիսուսը Քրիստոս լինելով, նաև այս կենթանի երամիասնական աստվածության երկրորդ անձնավորությունն է։ Նա Հիսուսին կենթանի Աստծո որդի է անվանում, ու թեպետ Հիսուսն ինքն իր համար մարդի որդի տիտղոսն է գործածում, սակայն այստեղ իր տավանությամբ Պետրոսն ասում է, թե մարդի որդին նաև Աստծո որդին է։ Ու թե նա Աստված է։ Պետրոսը հասկանում ու հավատում էր, որ իր աչքերով տեսած Հիսուսը, իր ձեռքերով նրան շոշափված Հիսուսը, իր ականջներով նրա ձայնին լսած Հիսուսը մարդեղացած Աստված որդին է ու հայտնված Աստվածն է։ Այդ հիման վրա է, որ Ղուկաս 5:8-ի մեջ, երբ որ Հիսուսը Պետրոսին եւ աշակերտներին, ովքեր ամբողջ գիշերը աշխատելուց հետո ձուկ չէին բռնել, եւ երբ Հիսուսը նրանց ասեց, որ ուրկաները մյուս կողմը գցեին եւ այդ անելով շատ ձկներ ժողովեցին, հանկարծ այդ պահին Սիմոն Պետրոսը անդրադարձավ, որ այս արարքը Աստվածային հրաշագործ արարք էր, մարդկային մի բան չէր, գերմարդկային էր, ուրեմն նա հետևցրեց, որ Հիսուսը Աստված է։ Եվ այս ճշմարտության անդրադառնալով Պետրոսի համար կարդում ենք, որ Պետրոսը Հիսուսի ծնկների առաջին ընկավ, խոնարհվեց, ծունկի եկավ եւ ասեց. «Տեր, ինձանից հեռացիր, որովհետեւ ես մեղավոր մարդ եմ»։ Որտեղ Աստծո խոսքն ասում է, թե այսինքն վախ պատեց նրան եւ ամենքին, որ նրա հետն էին այն ձկների որսի համար, որ բռնեցին։ Նրանք անդրադարձան, որ նրանք սուրբ Աստծո առաջին են կանգնած եւ իրենք գիտեին, որ մարդ չի կարող Աստծուն տեսնել եւ ապրել, եւ դրա համար վախեցան։ Հովհաննես առաքյալն էլ Հիսուսի Քրիստոս լինելու եւ նրա աստվածության մասին նույն բանն է վկայում։ Առաջի Հովհաննու 4:2-ի մեջ ասում է նա. ամեն հոգի, որ խոստովանում է կամ ավելի ուղիղը դավանում է Հիսուս Քրիստոսին մարմնով եկած, Աստվածանից է։ Եվ ամեն հոգի, որ չի խոստովանում Հիսուս Քրիստոսին մարմնով եկած, Աստվածանից չէ, եւ ավելացնում, նա ների, այսինքն սատանայի հոգին է։ Ուրեմն նրանք, որոնք Հիսուսին Աստված չեն դավանում, Աստծո խոսքն ասում է, նրանք սատանայի հոգին են։ Այն աղանդները, որ Հիսուսին ասում են նա մարդ էր, բայց Աստված չէր, կամ ասում են նա Աստծո որդի էր, բայց Աստված չէր, դրանք սատանայի ուսուցմունքներն են եւ այդ մարդիկ սատանայի հոգուցն են առաջնորդվում։ Ես չեմ ասում դա, Աստծո խոսքն է ասում, բացեք կարդացեք առաջի Հովհաննու 4:2-ից սկսյալ։ Նաեւ Հիսուսը Քրիստոս լինելու մասին նա Հովհաննեսը շարունակում է իր դավանանքը եւ առաջի Հովհաննու 4:4-ի մեջ ասում է այսպես. Մենք տեսանք ու վկայում ենք, որ Հայրը իր որդուն ուղարկեց աշխարհի փրկիչ լինելու, ով որ դավանի թե Հիսուսն է Աստծո որդին, Աստված նրանում է բնակվում եւ նա Աստվածանում։ Սաղմոս 2-ի մեջ 6-րդ համարից սկսյալ Հայրն Աստված որդի Աստծո մասին վկայում ու ասում է. Ես օծեցի իմ թագավորին իմ Սուրբ Սիոն սարի վրա։ Իսկ 7-րդ համարի մեջ որդին է խոսում եւ ասում. կպատմեմ հրամանը։ Յահվեն կամ Տերը ասեց ինձ, այսինքն Հայրը ինձ ասեց.
Դու իմ որդին ես։ Ես այսօր ծնեցի քեզ։ Ծնել չի նշանակում քեզ հառաջ բերի։ Ծնեցի չի նշանակում, որ դու առաջ չկայիր, հիմա գոյություն ունես։ Այլ ծնեցի քեզ, այսինքն այսօր քեզ այս հրամանով կարգեցի, օծեցի։ Խնդրիր ինձանից եւ ես հեթանոսները քեզ ժառանգություն կտամ եւ երկրի ծայրերը քեզ ստացվածք։ Ապա 9-րդ համարից սկսյալ դարձյալ Հայրն Աստված, որտի Աստծուն ակնարկելով ասում է. երկաթի գավազանով կջարդես նրանց եւ բրուտի ամանի պես կփշրես նրանց։ Եվ հետո ուղղելով իր հորտորը երկրի թագավորներին, նրանց հորտորում է եւ ասում. եւ հիմա ով թագավորներ, խոհեմացեք եւ խրատվեցեք, ով երկրի դատավորներ, վախով ծառայեցեք Տիրոջը, Հիսուսին Տեր է կոչում։ Դողալով ցնծացեք, որդին երկրպագեցեք կամ համբուրեցեք, որ չբարկանա եւ դուք չկորչիք ճանապարհումը, որովհետեւ նրա պարկությունը շուտ կվառվի եւ հետո վերջացնելով այսպես է ասում. երանի այն ամենին, որ նրան են հուսացած։ Իսկ Պետրոսը ինչպես կարողացավ Հիսուսի ով լինելու մասին այդքան ճշգրիտ, այդքան կատարյալ, այդքան ուղիղ պատասխանը մեկ նախադասության մեջ մի քանի բառերով ներփակված արտահայտել։ Պետրոսը գրակետ մարդ չէր, ուսյալ մեկը չէր, ընդհակառակը նա մի անուս գալիլեացի ձկնորս էր։ Ինչպես նա կարողացավ այս գերակույն դավանանքը արտասանել առանց վարանելու եւ Հիսուսին որպես Քրիստոսը ու կենտանի Աստծո որդին դավանել։ Սա բերում է մեզ նկատի առնել մեր երկրորդ կետը, որ այս գերակույն դավանանքի ակն ու աղբյուրն ենք տեսնում։ Պետրոսի դավանանքը լսելով 17-րդ համարից սկսյալ կարդում ենք. եւ Հիսուս պատասխան տվավ եւ ասեց նրան. երանի քեզ, Սիմոն, Հովնանի որդի, որովհետև մարմին ու արյուն չհայտնեց քեզ, բայց իմ հայրը, որ երկնքումն է։ Տերը Պետրոսին մի հատուկ երանություն է տալիս։ Նրան երջանիկ եւ օրհնված է անվանում։ Ուրիշ խոսքով, Տերը Պետրոսին ասում է, թե դու օրհնություն ես ստացել։ Դու օրհնված ես, դու երանելի ես, դու ուրախ ես, դու պարգևատրված ես, ինչու, որովհետև իմ Քրիստոս ու կենտանի Աստծո որդի լինելու քո տված դավանանքը եւ դրան հավատալը ու ինձ որպես Մեսիա, ազատարար, փրկիչ, կենտանի Աստծո որդի, թագավոր, քահանայապետ, մարգարե հավատալը քեզանից ծնունդ չառավ։ Քո մարդկային իմացականությունից չհառաջացավ։ Քո մարդկային տրամաբանությունից եւ քո կամքից հառաջ չեկավ։ Ալ դա քեզ տրված մի պարգև է։ Դա քեզ շնորհված մի կարողություն է։ Դա քեզ ընծայված բարիք է։ Դա քեզ պարգևված օրհնություն ու երանություն է։ Հիսուս այս երանությունը Պետրոսին տալով նրան Սիմոն Հովնանի որդի կոչեց։ Ինչու՞։ Որպեսզի նրան հիշեցնի, թե Սիմոնը իր մարդկային երկրավոր Հովնան հորիցը չէր, որ սովորել էր Հիսուսի Քրիստոս լինելու մասին, այլ Հիսուսի Քրիստոս լինելու ու կենտանի Աստծո որդի լինելու հավատամքը Սիմոնը ստացել էր Հիսուսի երկնավոր հորիցը, ոչ թե Սիմոնի երկրավոր հորիցը։ Պետրոսի դավանանքի համաձայն Հիսուսը կենտանի Աստծո որդին է ու այդ ճշմարտությունը հասկանալն ու ճշմարտության հավատալը արյունից ու մարմնից չէր, երկրավոր մարդկային գիտության փոխանցման արդյունք չէր, մարդկային կամքի տրամաբանությունից հառաջացած որոշումից հառաջացած քայլ ու հասկացողություն չէր, այլ դա երկնավոր հորից ստացած նվեր ու երանություն էր։ Եփեսացիս 2:8-ի մեջ Պողոս առաքյալն էլ նույն բանն է ասում.
Երբ նա Աստծո խոսքը գրի առնելով ասում է. որովհետև շնորհքով եք փրկված հավատքի ձեռովը։ Եվ սա այս դրանունը շատ կարևոր է։ Սա, այսինքն ինչ։ Այսինքն այն հավատքը եւ այդ հավատքի միջոցով եղած փրկության շնորհքը կամ նվերը։ Հավատքը եւ շնորհքը։ Սա։ Եվ սա ոչ թե ձեզանից է, այլ Աստծո պարգևն է։ Սիրելիներ, Հիսուսին հավատալը այն խողովակն է, այն միջոցն է, որով Աստծո փրկարար շնորհքը հոսելով դրա միջոցի հավատացողին է հասնում եւ նրան արգասավորում փրկում է։ Դրա համար վերակազմ աստվածաբանության մեջ ասում ենք, թե փրկությունը Աստծո շնորհքովն է, Քրիստոսի մեջ է ու հավատքի միջոցովն է։ Նկատի առնելու ենք, թե մեզ փրկողը հավատքը չի, այլ փրկողը Հիսուսն է։ Սակայն Հիսուս հավատքի միջոցով կամ հավատքի ձեռովն է փրկում ու այդ փրկությունը Աստծո շնորհքովն է ու ոչ թե մեր արժանիքի հիման վրա եղած մի եղելություն։ Իսկ թե փրկության շնորհքը եւ թե փրկության միջոց հավատքը երկուսն էլ Աստծուց ենք ստանում ու ոչ թե մեզանից է բխում։ Տերը Պետրոսին ասեց. դու երանելի ես, որովհետև իմ հայրը, որ երկնքումն է, այսինքն ոչ թե քո հովնան հայրը, որ երկրավոր է մարմնից ու արյունից է, այլ իմ երկնավոր հայրը, իմ հայրը, իմ երկնավոր հայրը, այս երանության արժանիքը քեզ տվավ։ Երկնավոր հայրն էր, որ քեզ այս դավանությունը սովորեցրեց, ու դրան քեզ հավատալ տվավ, եւ ապա էլ դրան քեզ վկայել տվավ։ Դրա համար դու երանելի ես, դու օրհնված ես, դու պարգևված ես, դու շնորհընկալ ես։ Հակոբոս նամակի 1:17-ի մեջ կարդում ենք, թե ամեն բարի տվյալ կամ ամեն բարի տուրք, ամեն կատարյալ պարգև վերևիցն է իջնում, լույսի հորիցը, որի մեջ բնավ փոփոխում կամ դարձվածքի շուկ չկա։ Ու հետո անմիջապես առաքյալը ավելացնում է այս սկզբունքը տալուց հետո. նրա կամենալովը նա մեզ ծնեց ճշմարտության խոսքով, որ մենք նրա արարածների երեխայրիներ լինենք։ Ուրեմն տեսնում ենք, մեր վերստին ծնունդը մեր կամենալով չեղավ, Աստծո կամենալովը եղավ, Աստծո նախաձեռնությամբ եղավ, Աստծուց իջած մեզ համար բարի տուրք էր, որից հետո մենք կարողացանք հավատալ եւ այդ հավատքի միջոցով մենք կարողացանք արտարանալ եւ փրկվել։ Հովանես առաքյալն էլ նույն վկայությունն է տալիս առաջի Հովաննու 5:1-ի մեջ, ասում է. ամեն ով որ հավատում է, թե Հիսուսն է Քրիստոսը, Աստվածանից է ծնված։ Սա նշանակում է, թե փրկարար հավատք ունենալու համար անհրաժեշտ եւ հարկադիր նախապայման է, որ նախ մեկը Աստծուց վերստին ծնվի, ապա կարողանա հավատա։ Նայեցեք, ասում է, ամեն ով որ հավատում է, թե Հիսուսն է Քրիստոսը, Աստվածանից է ծնված։ Չի ասում ամեն ով որ հավատում է, թե Հիսուսն է Քրիստոսը, Աստվածանից կծնվի։ Դու չես հավատում հետո ծնվում։ Ասում է Աստվածանից է ծնված, անցյալ կատարյալ։ Ուրեմն հավատալու համար պետք է ծնված լինես, որ կարողանաս հավատաս։ Եթե չես հավատում, նշանակում է, որ ծնված չես։ Իսկ եթե ծնված ես, անպայման կհավատաս։ Ահա տեսնում ենք, թե ինչպես Հիսուսը Սիմոն Պետրոսին եւ ապա Աստծո խոսքը նույն ճշմարտությունը կրկնելով մեզ վստահեցնում է, թե մեր Հիսուսի մեջ հավատքի միջոցով եւ Աստծո շնորհքով փրկությունը
Հայր Աստծուց ու միմիայն նրա կամենալովը մեզ երկնքից տրված մեծ երանություն եւ ամենամեծ նվերը եւ ամենաազդեցիկ պարգևն է մեզ համար։ Դրա համար է որ Հիսուսի ով լինելը ու նրա Քրիստոս կենտանի Աստծո որդի լինելու ճշմարտությունը մեզ փրկյալներից համար խիստ կարևոր, չափազանց արժեքավոր ու հավիտենական նշանակություն ունեցող իրականություն եւ ճշմարտություն է, որովհետեւ դա տրվել է նրա եւ նրանով մեր երկնավոր Հայր կենտանի Աստծո կողմից։ Գալով երրորդ կետին տեսնում ենք Պետրոսին եւ աշակերտներին եւ նրանց հետ նաեւ մեզ տված Տիրոջ խոստումը եւ նրա հղած առաքելությունը։ 18-րդ համարում Տերը դառնում է Պետրոսին եւ ասում. Ես էլ ասում եմ քեզ, որ դու ես Պետրոս եւ այդ վեմի վրա կշինեմ իմ եկեղեցին եւ դժոխքի հիմքերը չեն կարող հաղթել դրան։ Եվ կտամ քեզ երկնքի արքայության բանալիները եւ այն որ կապես կապված կլինի երկնքումը, այն որ երկրի վրա արձակես, արձակված կլինի երկնքումը։ Այն ժամանակ իր աշակերտներին պատվիրեց, որ ոչ ոքի չասեն թե նա է Քրիստոսը։ Այս վերջին կետը չափազանց խոր, լայն եւ իմաստալի լինելով եւ նաեւ մեր ժամանակի սահմանափակման կաշկանդման ենթարկված հարմար եմ սեպում, որ այս կետի արծարծումը եւ բացատրությունը թողնենք մյուս անգամվա համար։ Եվ այսօրվա համար պարզապես որպես եզրափակություն հարց տալ թե հիմա որ իմանում ենք թե մարդիկ ինչ են ասում Հիսուսի ով լինելու մասին, եւ աշակերտներն ու Սիմոն Պետրոսը ինչ էին հավատում ու դավանում Հիսուսի մասին, հարցումը հիմա ուղղված է քեզ։ Թե դու ինչ ես հավատում ու հասկանում Հիսուսի մասին։ Ով է Հիսուս։ Ինչ պիտի պատասխանես դու։ Ինչպես ես մոտենում Հիսուսին, երբ կանգնում ես նրա անունով ու նրա արժանիքով մոտենալու ամենասուրբ Աստծո փառաշուկ գահին։ Արդյոք Հիսուս քեզ համար այն Քրիստոսն ու այն Մեսիան է, ով անցյալ հավիտենականության մեջ կարգվել էր աշխարհ իջնել, մարդկային ուղարար կյանք ապրել, այդ կյանքը իմ ու քո նման մեղավոր մարդկանց համար զոհեր, որպեսզի մեզ մեր մեղքերից ու հավիտենական դատապարտությունից փրկեր։ Արդյոք այս է քո հավատացած Հիսուսը, արդյոք դու հավատում ես կենտանի Աստծո որդուն Հիսուսին, թե ոչ դու քեզ համար քո մտքում, քո հասկացածի պես մի Հիսուս ես շինել, որ Աստծո խոսքին չի համապատասխանում։ Ու միգուցե չես էլ իմանում, որ Աստծո խոսքը ինչ է ասում Հիսուսի մասին։ Բայց դու լսել ես սրանից նրանից, քո մտքիդ մեջ, քո երևակայությանդ մեջ, քո իմացականության համաձայն, քո մարդկային փափակների եւ նախընտրությունների համաձայն մի Հիսուս ես շինել։ Ու դրան ես հավատում, դրան ես վստահում։ Եթե Հիսուսը քեզ համար Քրիստոս կենտանի Աստծո որդին չի, ու դու նրան որպես քո կյանքի փրկիչն ու ազատարարը չես հավատացել, նրան չես այդպես վստահում, նրան այդ ակնադիտանքով չես հանձնվել, ու Աստծո առջև քո մեղքերից նրանով, նրա մեջ, նրա շնորհքով ներում, արդարացում, կավություն ստանալու համար նրան չես հենվել, տես, ցավալի լուրը այն է, որ դու տակավին քո մեղքերի մեջ մեռած ու Աստծո դատապարտության ենթակա ես։ Եվ քո երկրավոր կյանքը ավարտելուն պես դու հավիտենապես դժոխքում կհայտնվես։ Իսկ եթե Հիսուս քեզ համար Քրիստոսն է, կենտանի Աստծո որդին է, ու դու նրա մեջ պահված ես, նրա ուղարարությամբ ծածկված ես, նրա զոհով կավություն ես գտել, նրա արժանիքով Աստծուն ես որդեգրվել, նրան հավատալու միջոցով դու փրկված ես, դու երանելի ես, դու օրհնված ես, դու երջանիկ ես, որովհետև Հիսուս ասեց. Ես եմ հարությունն ու կյանքը, ինձ հավատացողը թեև մեռնի էլ կապրի, եւ ամեն ով որ կենտանի է եւ ինձ հավատում է, հավիտյան չի մեռնել։ Եվ Հիսուսը հարց տվեց. հավատում ես սրան։
Այս է հարցումը քեզ համար այսօր։ Հավատում ես, թե ով է Հիսուս։ Քրիստոսն է, կենտանի Աստծո որդին։ Հավատաս, կապրես։ Աղոթենք։ Երկնավոր Հայր, քեզի սրտի խորքից փառք ենք տալիս, որ դու քո որդիդ աշխարհ ղրկեցիր մեղավորների համար, որ մեղավորներ վերստին ծնված նրան հավատալով, Հիսուսին հենվելով, նրա ուղարար կյանքին եւ զոհաբեր մահվան վստահած, քո առջև հավատքի միջոցով, Հիսուսի կատարած արժանիքով եւ քո շնորհքով պարգևատրվում են, ներում են գտնում, ով Տեր մենք այդպիսի քավություն գտանք, երբ հենվեցինք քեզ, մեր փրկիչը, մեր Քրիստոսը, մեր Մեսիան, մեր ազատարարը, հավիտյան փառք քեզ, ու միայն փառքը քեզ, որտեվ դու ես միայն փառքի արժանի Աստված որդի, մարդի որդին։ Փառք ու պատիվ քեզ ով Տեր, բարձրացնում ենք քեզ քո ով լինելուդ համար, քո Քրիստոս լինելուդ համար, քո կենտանի Աստծո որդի լինելուդ համար, նաև ով Տեր մեծարում ենք քեզ քո ուղարար կյանքիդ եւ զոհաբեր մահվանդ ու հրաշալի հարությանդ համար, ով փառանիստ, կահանիստ, մեր Տեր թագավոր, որ տիրում ես բոլորիս վրա, արգասավոր արա խոսքդ բոլորիս կյանքի մեջ, իբարս քեզ, ամեն։